WCIT 2024 Digitech. I am AI, a product of human creativity and cutting-edge technology, born from the powerful collaboration between human ingenuity and machine learning. Մտքի ուժը նման խորագիրն ունի այս տարի Երևանում անցկացվող WCIT-ին, որի բացումն այսօր տեղի ունեցավ մարզահամերգային համալիրում։ Երրորդ համաժողովի առանցքում կլինեն քննարկումներ արհեստական բանականության եւ տարբեր ճյուղերում դրա կիրառության վերաբերյալ, կրթությունից մինչեւ տիեզերական տեխնոլոգիաներ։ Խոսել տեխնոլոգիաների մասին եւ չհիշատակել Team Telecom Armenia-ն չի կարելի։ Ընկերությունը համաժողովի գլխավոր տեխնոլոգիական գործընկերն է։ Մենք որպես ընկերություն եւ որպես թիմ մշտապես եղել ենք Digitech-ի եւ WCIT-ի կողքին եւ վստահ եմ նմանատիպ միջոցառումների կողքին կլինենք, ինչու, որովհետեւ շատ են կարեւորում Հայաստանում IT ընկերությունների ձևավորման ժամանակ արտաքին փորձի փոխանակումը, ծանոթացումը եւ ինչու՞ չէ արտաքին աշխարհի ընկերությունների հետ շփվելուց արտանելու մեր արտադրանքը։ Չնայած նրան, որ Team Telecom Armenia-ն հիմնականում Հայաստանի ներքին շուկայում է ծառայություններ մատուցում, սակայն ընկերությունը կապուղի է հանդիսանում այն ՏՏ ընկերությունների համար, որոնք իրենց ծառայությունները նաև արտահանում են։ Հայկ Եսայանը վստահեցնում է, թիմը միշտ պատրաստ է համագործակցել ինովատիվ ընկերությունների հետ, դառնալ լոկոմոտիվ թե ներքին, թե արտաքին շուկայում ներկայացվածություն ապահովելու համար։ Վստահ եմ, շատ հետաքրքիր նորություններ կարող եք տեսնել WCIT-ի շրջանակներում եւ նորություններ կձևավորեն Հայաստանում էլ։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության նախագահ Ալեքսանդր Եսայանն էլ ասաց, որ այն, ինչ քննարկվելու է համաժողովի ընթացքում, իսկապես արժեքավոր է, որովհետև հարցը հիմնականում առնչվում է արհեստական բանականությանը։ Մեծ շնորհակալություն նաև տեղեկատվական տեխնոլոգիաների դաշինքին ու ծառայությունների դաշինքին։ Շնորհակալ ենք, որ հավատացիք Հայաստանին եւ մեզ պատվեցիք այստեղ գալով եւ թույլ տալով WCIT-ին երկրորդ անգամ այստեղ կազմակերպել։ WCIT-ին կանցկացվի հոկտեմբերի 4-ից 7-ը Երևանի Կարեն Դեմրճյանի անվան մարզահամերգային համալիրում, իսկ Digitech-ը Meridian Expo կենտրոնում։ Անցկացման 4 օրերին Հայաստանը կվերածվի տեխնոլոգիական մտքի կենտրոնի։ Նշենք, որ WCIT 2024 Digitech-ի ընթացքում Team Telecom Armenia-ն ներկայացրել է մինչև 1500 մեգաբիթ վարկյանում Wi-Fi 7-ը, զվարճանքային Cosmo Box-ը, որը փոխարինելով ավանդական TV սարքը, հեռուստացույցը դարձնում է խաղային։ Նորարարությունների եւ տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսը չափազանց կարեւոր միջազգային հարթակ է լինելու նորանոր բացահայտումներ անելու համար, նշում է նախարար Մխիթար Հայրապետյանը։ Սա եւս մեկ անգամ գալիս է ընդգծելու Հայաստանի հավաքնությունները, դառնալու տարածաշրջանային տեխնոլոգիական կարեւորագույն hub կենտրոն։ Հայաստանը արդեն վաղուց կայացրել է իր որոշումը, Հայաստանը գնում է կենտրոնացնելու իր ռեսուրսները արհեստական բանականության եւ նորարար տեխնոլոգիաների զարգացման ոլորտում, որովհետեւ հաստատակամ է իր այն ընտրության մեջ, որ ինքն է դառնալու սեփականատերը իր իսկ ստեղծած այս տեխնոլոգիաների հանուն մեր միջավայրի բարեկեցության, հանուն բոլորակի եւ մարդկության բարեկեցության, եւ առաջարկում է համախմբել այս օրակարգի շուրջ։ Together we unlock the power of mind.